Флориан, здравствуйте. Здравствуйте, здравствуйте. Здравствуйте. Наш афганский народ. Спасибо. Գասպատին Գրիգորյանց, երկու հարց ունեմ հայնական մեծ պատերազմի տարիներին մեր պապերը խորթային միության ու ժողովրդների միասին ազնվիրաբար պայքարեցին մարդկության դեմ ուղված մեծագույն չարիքի ֆաշիզմի դեմ։ Այսօր մենք տարիներ անց մենք տեսնում ենք նույնը, որ կրկնվում է ինչպես Արցախյան պատերազմի ընթացքում, այնպես էլ այսօր ռուս-ուկրաինական հակամարտության ընթացքում, հա։ Պարոն Գրիգորյանց, հետադարձ հայացք նետելով տարիների խորքը, ի՞նչ զգացողություններ եք ունեցել հայնական մեծ պատերազմի տարիներին, այ վերհիշելով այդ զգացողությունները, ի՞նչ զգացողություններ եք ունեցել այդ ժամանակ եւ այսօր։ Հավայրեր եւ բնակավայրեր, որոնք ոչնչացվում են եւ ենթարկվում են վանդալիզմի Ադրբեջանի կողմից։ Հավատում եք, որ մենք կկարողանանք կրկին ազատագրել Բերդաքաղաքը եւ հենց Շուշիում տոնել այս օրը։ Господин Григорьев, спасибо. Стой, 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 ст